Բարի օր, Օրագիր Նյուզի սիրելի հետևորդներ։ Այսօր մարտի 17-ն է և հորոսկոպն այսպիսին է։ Խոյեր։ Այսօր ինքնավստահությունն ու վճռականությունը կլինեն ձեր գլխավոր ուժերը։ Հնարավոր է կարևոր որոշում, որը կազդի ձեր ապագայի վրա։ Վստահեք ձեր ինտուիցիային։ Ցուլեր։ Օրը հարմար է ֆինանսական հարցեր լուծելու համար։ Կարող եք լավ առաջարկներ ստանալ, բայց անհրաժեշտ է մանրակրկիտ վերլուծել դրանք։ Երկվորյակներ։ Հնարավոր են նոր ծանոթություններ, որոնք երկարաժամկետ հեռանկարում կարող են կարևոր դեր խաղալ ձեր կյանքում։ Հավատացեք ձեր հմայքին։ Խեցգետիններ։ Օրը կարող է հուզական լինել, բայց մի թողեք, որ ձեր տրամադրությունը խանգարի ձեզ։ Ընդունեք շրջապատի աջակցությունը։ Առյուծներ։ Ձեր լիձեռության հատկությունները այսօր առավել ընդգծված կլինեն։ Կարող եք ստանալ նոր պարտականություններ, որոնք ապագայում ձեզ հնարավորություններ կտան։ Կույսեր։ Կազմակերպվածությունն այսօր կօգնի լուծել կարևոր խնդիրները, խուսափեք ավելորդ լարվածությունից և ավելի շատ կենտրոնացեք ինքներդ ձեզ վրա։ Կշեռքներ։ Հնարավոր է հետաքրքիր առաջարկ, որը կարող է փոխել ձեր առօրյան։ Խորհրդակցեք վստահելի մարդկանց հետ նախքան վերջնական որոշում կայացնելը։ Կարիճներ։ Աստղերը հուշում են, որ պետք է ավելի զգոն լինեք ֆինանսական հարցերում, մի շտապեք ներդրումներ անել առանց մանրակրկիտ ուսումնասիրությունների։ Աղեղնավորներ։ Օրը հիանալի է նոր գաղափարների ու նախաձեռնությունների համար։ Մի վախեցեք ռիսկի դիմել, եթե վստահ եք ձեր ուժերին։ Այծեղջյուրներ։ Աշխատավայրում կարող եք ստանալ կարևոր առաջարկ կամ առաջխաղացում, ձեր ջանքերը վերջապես գնահատվում են։ Ջրհոսներ։ Օրը հիանալի է ստեղծագործելու համար, եթե երկար ժամանակ հետաձգել եք ստեղծագործական նախագիծը, այսօր լավագույն օրն է այն սկսելու համար։ Ձկներ։ Հնարավոր է ներշնչող հանդիպում կամ զրույց, որը կօգնի ձեզ նոր տեսանկյունից նայել ձեր ծրագրերին, վստահեք ձեր սրտին։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը, մնացեք Օրագիր Նյուզի հետ։